կպատմեմ, Հովանես Թումանյանի ոսկու կարասը հեքիաթը։ Մեզ անհրաժեշտ է մեկ ուղանկյունից, որը բաղկացած է երկու, ահա, հետո փակում ենք սա։ Պապերից, նրանց պապերն էր իրենց մեծերից։ Թե մի ժամանակ մի աղքատ հողագործ է լինում, ունենում է մի օրավար հող ու մի լուծ եզը։ Ձմռանը այս աղքատ հողագործի եզները սատկում են, հողը վարձով տալիս է իր հարևանին։ Այս հարևանը վայելու ժամանակ խոփը մի տեղ է դեմ ընկնում, դուրս է գալիս մի կարաս մեջ լիքը ոսկի։ Եզները լծած թողնում է, վազում է գյուղը հողատիրոջ մոտ։ Հեյ, աչքդ լույս, ասում է, քո հողումը կարասա վազկի եմ գտել, արի տար։ Չէ, ախպեր, էտի մեջ, ասում է հողատերը, հողի վարձը դու տվել ես, դու վարում ես, այն հողն էլ ինչը դուրս գա քոնն է, ոսկի է դուրս եկել, թող ոսկի լինի, էլի քոնն է։ Սկսում են վիճել, սա ասում է քոնը, սա էլ թե չէ քոնը։ Գնում են թագավորի մոտ կանգնել, թագավորը մի կարած ոսկու անունը լսում է թե չէ, աչքերը չորս է բացանում, ասում է, ոչ քոնն է, ոչ էլ նրանը, իմ հողումը կարասա ոսկի է դուրս եկել, իմն է։ Իր մարդկանցով գնում է որ հանի բերի, գնում է, կարասի բեանը բացանել է տալիս, մեջը ինչ ոսկի կարասը լիքը օդ։ Զարհուրած ու կատաղած ետ է դառնում, հրամայում է պատժել անգետ ռնչպարներին, որ համարձակվել են խաբել իրեն։ Չէ, թագավորն ապրածկենա, գոռում են խեղճերը, մեզ ինչու է սպանում, լավ չես տեսել, այնտեղ օձ չկա, ոսկի է, ոսկի։ Թագավորը նոր մարդիկ է ուղարկում, որ գնան, ստուգեն ետքը, մարդիկը գնում են, ետ են գալիս, թե ճշմարիտ ոսկի է, վահ, զարմանում է թագավորը, երևի լավ չտեսա, տեսած սել են կարասը չէր, վեր է կենում, մին էլ գնում, կարս բեանը բաց է անում, դարձյալ մեջ լիքը օձ։ Այս ինչ հրաշք է, ինչ միտք ունի, չեն հասկանում։ Թագավորը հրամայում է, հավաքում է իր երկրի վրայի իմաստունների։ Բացատրեցեք, ասում է, ով իմաստուններ, ինչ հրաշք է սա, այս հողագործները իրենց հողում կարասա ոսկ են դուրս եկել, ես եմ գնում, կարասը լիքը օձ է դառնում, սրանք են գնում ոսկի, այս ինչ կնշանակի։ Դրա բացատրությունը սա է, թագավոր, եթե չես բարկանա, կարասով ոսկին աղքատ հողագործներին պարգև է ղրկած իրենց ազնվության և արդար աշխատանքի համար։ Դրա համար էլ և նրանք են գնում, իրենց արդար վարձին են գնում և միշտ էլ ոսկի են գտնում, իսկ և դու ես գնում, գնում ես ուրուշի բախտը հափշտակես, դրա համար էլ ոսկու տեղ օձ ես գտնում։ Թագավորը ցնցվում է, խոսք չի ունենում պատասխանելու, լավ, ասում, դե հիմի որոշեցեք, թե ում է պատկանում այդ երկուսից գտած ոսկին։ Իհարկե հողատիրոջը, ձայն է տալիս վարող գյուղացին։ Չէ, վարողինն է, մեջ է մտնում հողատերը ու սկսում է վիճել։ Լավ, լավ, կացեք, ասում են իմաստունները, ինչ ունեք դուք, աղջիկ թե տղա։ Դուրս է գալիս, որ սրան մի աղջիկ ունի, մյուսը մի տղա։ Իմաստունները վճռում են, որ սրան գնան, իրենց աղջիկն ու տղեն իրար հետ պսակեն, այն գտած ոսկին էլ տան նրան։ Այստեղ համաձայնվում են բարի մարդիկ, կռիվը վերջանում է, սկսվում է հարսանիքը։ Յոթ օր յոթ գիշեր հարսանիք են անում, այն գտած ոսկին էլ, որ պարգև էր ղրկած իրենց ազնվության և արդար աշխատանքի համար տալիս են իրենց զավակներին, բարին այստեղ չար է այնագար թագավորի մոտ։